Ավանդույթների պահպանում և փոխանցում, արդյունաբերական հզորությունների վերագործարկում, աշխատատեղերի ստեղծում, Գյումրի քաղաքի վերականգնումն ու զարգացումն ապահովող հեռանկարային ծրագրեր, աջակցություն գյուղին ու գյուղացուն, նպատակային բարեգործություն, արտագաղթը կանխելու մուգված քայլեր. Այսօր Սամվել Բալասանյանը թիվ 35 ընտրատարածքում առաջադրված պատգամավորության միակ թեկնածուն է, ինչը խոսում է այն մասին, որ գնահատվել է նրա տարիների վաստակը։ Շարքային պատգամավորից մինչև խորհրդարանի փոխնախագահի պատասխանատու պաշտոն ճանապարհը նրան չփոխեց, նա շարունակեց նույն սրտացավությամբ մոտենալ աղետի գոտում բնորոշ հարցերին։ Սամվել Բալասանյանի հեղինակած բոլոր օրենսդրական նախաձեռնությունների հիմքում ժողովրդի բարեկեցությունն է, նրա արժանապատիվ ապագան։ Աշխատել ու արարել հանուն ժողովրդի, հանուն քո ընտրողի, ստեղծել հզոր ու բարգավաճ Հայաստան։Գյումրիի թիվ 35 ընտրատարածքի պատգամավորությամբ թեկնածու Սամվել Բալասանյանը նախընտրական քարոզարշավի ավելի քան 20 օրերի ընթացքում ակտիվ հանդիպումներ անցկացրեց ոչ միայն գյուղերի, այլև քաղաքի թաղամասերի բնակիչների հետ, ավելի քան 40 հանդիպում ու ոչ մի նախընտրական խոստում, այլ կիսատ գործերի կատարման երաշխիքներ։ Օրենսդիր մարմնում թեկնածուի 12 տարվա աշխատանքը լավ հայտնի է իր ընտրողներին։ Սամվել Բալասանյան ճանաչում եմ շատ վաղուց, քանի նախքան իրեն պատգամավոր լինելը ինձ բոլոր ժողովրդի համար միշտ կանգնաձեղ է։ Պարոն Բալասանյանին ես ճանաչում եմ արդեն շուրջ 15 տարի։ Այս տարիների ընթացքում մենք միշտ բարձր ենք գնահատել նրան, նրա կատարած աշխատանքը, և ոչ միայն մենք, այլև ամբողջ հանրապետությունը, դրա վառ վկայությունն այն է, որ ինքը այսօր ազգային ժողովի փոխխոսնակն է, որը մեծ պատիվ է Շիրակի մարզի համար, և ինչու՞ չէ, նաև պատիվ է 35-րդ ընտրատարածքի համար։ Մենք արևիցիներս միշտ գոհ ենք եղել պարոն Բալասանյանից, որովհետև տարբեր հարցերով դիմել եմ ես իմ աշխատած ժամանակահատվածում պարոն Բալասանյանին արևի համայնքի համար աշխատանքներ կատարելու։ Ոչ մի անգամ պարոն Բալասանյանը չի մերժել, հնարավորության սահմանում միշտ աջակցել է, միշտ օգնել է։ Օրենսդրական նախաձեռնություններ, առաջարկություններ կառավարությանը, համագործակցություն միջազգային կառույցների և հիմնադրամների հետ, նաև բազմաթիվ այլ ծրագրեր, որոնք միտված են երկրի տնտեսությանը, գյուղատնտեսությանը, սոցիալական և այլ ոլորտների զարգացմանը։ Թեկնածուն այս ուղղություններով անելիքներ շատ ունի։ Պետությունը պետք է աջակցի գյուղացուն ամեն ինչով, ընդտուպ ապահովագրության։ Պետք է տեր կանգնի այն արդադրանքին, որը արդադրել է, և այսօր մարդու վրա է մնացել, որպեսզի մարդը կարողանա շատ ցածր տոկոսադրույքով և երկար ժամկետով կարողանա ստանալ բարդ, որպեսզի նա կարողանա եկամուտ ստանալ և փակել, հասկանալի է։ Այսինքն հիմա օրենք ընդունեք կանոնակարգին, բացի դրանից ասում եմ, ծրագրի մեջ կա, եթե իհարկե մենք այնպիսի ձայն կունենա բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որը կարողանա այդ հարցերին լուծում տալ, ուրեմն լուծում կտա, եթե չէ ուրեմն օրենքով փորձենք կարգավորել։ Նրա կատարած գործը գնահատեց նաև նախկին մրցակիցը, թիվ 35 ընտրատարածքի առաջադրած պատգամավորության թեկնածու Հայկ Սուլտանյանը, ով դուրս եկավ մրցակցությունից ու պաշտպանեց Սամվել Բալասանյանին։ Սամվել Բալասանյանի աշխատանքի լավագույն գնահատականն այն է, որ նա այսօր մրցակից ունի իր ընտրատարածքում, բայց ակտիվ քարոզչությունից զերծ չմնաց։ Նախընտրական քարոզարշավի շրջանը Սամվել Բալասանյանի համար ընտրողներին իր օրենսդրական նոր նախաձեռնություններին ծանոթացնելն էր, կատարած աշխատանքների հաշվետվությունն ու նոր գործերի մեկնարկը հոգուտ երկրի քաղաքացիների։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ, անկախ չհամաձայնվեք ԲԳԲ ծրագրին, ասեք մեր շենքը անպայման պետք է կառուցել։ Եվ շենքը և անհատական բնակարանները, որը անհրաժեշտ է պետք է կառուցել, որովհետև դրա համար մեր փողը տվել են ազգային ժողովը, այդ փողը արտացրել է կառավարությանը, 500 միլիոն մենք ռուսական վարկը վերցրեցինք, տվեցինք, որպես բնակարանները կառուցեն, և Գյումրի քաղաքի բնակարանները, սա համար պայքարելու է։ Մենք ձեզ խնդրում ենք, որ այո, պարոն Բալասանյանին անպայման ծայնը տաք, իրոք նա շատ լավ է աշխատել, ես զգում եմ, որ դուք արդեն իրեն սիրում եք, վստահում եք, և գաղտնակ ունեմ, որ անպայման իրեն կպահեք ազգային ժողովը։ Ես իրեն հարգում եմ, որպես իսկական պատգամավոր։ Բալասանյան Ախուրյանի համայնքի համար քիչ բան չի արել։ Մեր եկեղեցու կառուցումը շնոր Բալասանյանինն է։ Բոլորս միասին
մարդուպես ընդունում ենք Բալասանյանին։ Սիրված եւ հարգված մարդ է։ Ճիշտ է ասված նաեւ մեր բարգավաճի կարկախոսը, մեր խոսքը գործ է, ճիշտ են ասել մարդիկ։ Իրոք իրենց խոսքը գործ է, նվիրված ժողովրդին։ Սամվել Բալասանյանը իր ակտիվ պատգամավորական գործունեության տարիներին քաղաքացիների մեծամասնության քվեներին է արժանացել, եւ դա նրա աշխատանքների շնորհիվ։ Չի մոռացվել ոչ մի բնակավայր, աջակցել է ինչով կարողացել է՝ գյուղերում հակակրկտային կայանների տեղադրմանը, ճանապարհների վերանորոգմանը, քաղաքում աշխատատեղերի ավելացմանը։ Այսօր բրենդ ունեցող միակ Գարեջուրն են արտադրում, եւ դա պատմաճարտարապետական հուշակոտող է, որը դարձել է Գյումրի քաղաքի համար այցեր քա դա շոշափելի արդյունք է։ Այսինքն ոչ կարող է անադը անել սա, իսկ պետությունը չի կարող։ Կարող է, չէ՞։ Այո, դրա համար եմ ասում, եթե կարող է պետությունը այդպիսի բաներ անել, ուրեմն պետք է իր տնտեսական քաղաքականություն վարել։ Եթե մենակ դուք էլ չլինեիք, 10 թեգնածու լիներ, ես ինչ-որ չեմ բարեխոսում այդ հարցով, իմ սրդի ցանկությունը նոր ձեզ կընտրեմ, ձեր կուսակցությանը, որովհետև բոլորին է հայտնի ձեր այն ծառայությունները, դուք մատուցել եք որ Գյումրիին, ձեր քաղաքին, մեր քաղաքին։ Հաճելի անձնավորություն է, Վաստազ Նարաձե, իսկ հիմա էլ մտել եմ բանի բարգավաճի հետ մեկտեղ համագործում եմ, իսկ արդեն ես իրեն համարում եմ Հովիտ գյուղի մեծ բարեկամը, Հովիտ գյուղի համար շատ մեծ բաներ է կատարել պարոն Բալասանյանը, եւ գյուղատնտեսության հարցով, եւ ճանապարհաշինության հարցով, ժրագծերի հարցով, մենք ինչ հարցով դիմել ենք, նա տրդունչ կատարել է բոլոր մեր ցանկությունները։ Մենք գիտենք իրեն փորձը, իրեն աշխատանքները, որպես պատգամավոր գյուղացու կողքին եղել միշտ օգնել է պարադանյութով, սերմացույով, ինչ որ անհրաժեշտ է եղել գյուղին, նա միշտ կանգնած է եղել մեզ հետ, ու մենք փոշման չենք եղել, որ նա մեր տարածքում պատգամավոր է ընդրվել։ Թեկնածուի վերականգնել կորցրած աշխատատեղերը կարկախոսը նոր շարունակությունը ընդացք ունենա Բարգավաճ Հայաստան կուսակցության աջակցությամբ, երբ Սամվել Բալասանյանն իր ծրագրերը կյանքի կկոչի։ Կուսակցության ամուր հնարանն է պետք աշխատող պատգամավորին, որ կարողանա օրենսդրական դաշտում շատ փոփոխություններ անել։ Բոլորը բիզնեսին ինչ արեցին, դրեցին ընդհանրապես փակեցին բոլոր բիզնեսը, սխալ քայլ կատարվեց, բազմացված հայկի ժամանակ ես անկախ պատգամավոր եմ, դուրս եկա ու խոսեցի, դեմ խոսեցի դեմ, չի կարելի ես բազմացված հայկը անել, փոխանակ դրանք դրա զարգացմանը մենք հակառակն ենք անում, եւ դրանով մենք փլուզում ենք ամբողջ այն համակարգը, որը կա, դրա համար արտադրանք է լինում, դրա համար բոլորը գնում են արտադրական աշխատանքի, որտեղ այստեղ Շիրակի մարզի գյուղերում մեքենա-տրակտորային պարկ ստեղծելու ծրագիրը համատեղ է մշակել Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Հաջորդ քայլը լինելու է փոքր ու միջին բիզնեսի խտանումը, գյուղատնտեսական բերքի իրացման, վնասներից ապահովագրման ու մշակության համար նպաստավոր պայմանների ստեղծումը։ Սրանք խնդիրներ են, որոնք արդակախտի հիմնական պատճառ են դարձել։ Այսօր գյուղացուն մենք մենակ ենք թողել, հողից կդրված գյուղացուն այսօր անհրաժեշտ է օգնել, կողքին կանգնել, ինչ անհրաժեշտ գյուղացուն։ Դուք գիտեք, չէ՞, որ Հայաստանի Հանրապետության 40% հողերը չի մշակվում, վարելահողերը։ Նույն շատը չի ասի, Արարատյան հարթավայրում նույնիսկ 20% հողեր չեն մշակվում։ Այսինքն՝ տարով է մեղավոր, անհրաժեշտ է պետական աջակցություն, իսկ պետական աջակցություն չկա։ Չկա պատճառը որն է, որտեղ չունենք օրենք, կանոնակարգված չէ ոլորտը։ Բայանդուր, ինչպես նաև Ախուրիկ, Գետք, Երազգավորս եւ Այգաբաց գյուղերը նոր են ընդգրկվել թիվ 35 ընտրատարածք, ու առաջին անգամ են նրանց հետ տեխնացուն համագործակցելու, բայց գյուղացիներն արդեն գիտեն, որ գործունյա պատգամավորի հետ են աշխատելու։ Սամվել Միսակիչին ես չորրորդ պետք է ներկայացնեմ ձեզ, նա հայտնել իր բոլոր աշխատանքներով, թե բարեգործությամբ, թե ազգային ժողովի աշխատանքներով, եւ մենք մեր համայնքը հպարտ է, որ ես այսպես կասեի, ձեզ կբերեմ այսպիսի պատգամավոր։ Երաշխավորսիները, ինչպես նաև գյումրեցիները, շիրակցիները, հանրապետության սկյուրք այլ բազմաթիվ, բազմահազար բնակչությունը բոլորն էլ ձեզ հարգում, սիրում եւ մեծարում են։ Ինքը այնպիսի մարդ է, այնպիսի գործ կատարող, այնպիսի իրոք իր գործին հաստատուն մարդ է, որ կյանքում գյուղացին իրեն հույսը չի կտրում իրենից։ Ես անձամբ գիտեմ, թե քանի դիմումներ եմ ուղղել դեպի ձեզ, ձեր կրասենյակ եւ դիմումներն անպատասխան չեն ստացվել։ Մենք գիտենք բոլորին, շատ տարիներ առաջ ունեցել ենք դեպուտատներ,
որոնք ընդհանրապես չենք էլ ճանաչել դեմքերով, չեն էլ հաջախի ժողովրդի մատից դուրս չեն փորձել անել։ Լրիվ ճյուղով, մեր ճյուղով հիմա կանգնած ենք նրա կողքին, ինչպես ինքը մեր կողքին է կանգնած, ու մենք այժմ ոչ թե նա մեզ համար դեպուտատ թեկնածու, այլ մեր դեպուտատը։ Պատգամավորության թեկնածուի բոլոր նախաձեռնություններն ուղղված են երկրի քաղաքացու սոցիալական վիճակի բարելավմանը։ Նրա կատարած գործը ավելի քան գնահատված է։ Ընտրողները յուրօրինակ շնորհակալություն հայտնում նրա բարեգործությունների, օրենսդրական գործունեության ու վերաբերմունքի համար։ Խնդրում եմ մեր բոլոր ազգաբնակչությանը, 35 ընտրատարածքի բնակչությանը, բոլորս մի մաշտու նման գնանք ու ընտրեք պարոն Պալասանյանի օգտին, որովհետև ինքը արժանավորից արժանավորն է։ Սիրելի պարոն Պալասանյան, թույլ տվեք 25 դպրոցի թաղի, այսինքն ձեր թաղի բնակիչների կողմից հայտնել մեր շնորհակալագիրը։ Բարի երթ ձեզ, պարոն Պալասանյան, թող ձեր բռնած գործը աշտար է լինի հարատև։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հանդիպումը Ազատանի բնակչության հետ տեղի կունենա մայիսի 4-ին ժամը 13-ին։ Նույն օրը ժամը 15:30-ին Գյումրիի Թատերական հրապարակում տեղի կունենա Բարգավաճ Հայաստան կուսակցության կազմակերպած համերգը Աստղերի և հումորի թատրոնի մասնակցությամբ։ Այնուհետև ժամը 16-ին նույն հրապարակում տեղի կունենա Գագիկ Ծառուկյանի հանդիպումը գյումրեցիների հետ։